Մեր այծերը ցնցում են համացանցը։ Շատ լավ։ Գոհ է Փաշինյանը։ Այծերը ցնցում են համացանցը։ Նախ որոշում են՝ ինչ երգով են նկարում առավոտյան սրտիկով տեսանյութը։ Շատ ավելի շատ տարածում եւ համակրանք կստանա, քան What a Wonderful World։ Երկրորդ փաստարկը՝ What a Wonderful World-ը դանդաղ է։ Դանդաղը չէ, թող լինի ուրբաթ, շաբաթ, կիրակի երգը։ Թող լինի ու եղավ։ Ժպտա, մի հատ ժպտա։ Ներքաղաքական քարոզարշավը շաբաթ օրն Արագածոտնի եւ Շիրակի մարզերում էր։ Աշտարակի սուջուխը կերան, Գյումրիում սուրճ խմեցին։ Փաշինյանի ուղիղ եթերներում էին դրանք։ Նաև աջ ու ձախ կրծքանշաններ էր բաժանում ու փակցնում Փաշինյանը։ Երեխեք, եկեք սրանից մի հատ նվիրեմ ձեզ։ Հա, լավ զարդ է։ Մերսի շատ։ Մի հատ էլ ձեզ։ Կապույտ ու դեղին երանգներով ավտոբուսի ուղևորների քարոզարշավը, որը կոչում են ներկուսակցական, Աշտարակում եւ Թալինում հարթ անցավ, ի տարբերություն Շիրակի։ Մարալիկում մարտի 1-ի եւ մանկապարտեզի գործերով էին հետաքրքրված բնակիչները։ Մարտի 1-ից հարցնելով ասում էին՝ չտեսանք մեկին դատեք։ Մարտի 1-ի գործ ուրա տեսնիմ։ Որտե մեկի անգաժի բռնած է, չկա։ Անցավ։ Ոնց է, ուր անցավ, ինչ ես ասում։ Արի տա։ Ով անցավ, արի տա։ Ուրա մեկը տեսնիմ, տեսնիմ, մեկին ուրա։ Նախ մի Նա դու հավեմ զարգես տարեն ստացել են։ Ում։ Դատել են։ Բայց որ Ում։ Եկա մարդկա սպանեցին մեկին, չտեսեմ նստած։ Կնստեն։ Իսկ մանկապարտեզի հարցը բարձրաձայնում էին ձորակապից Մարալիկ եկած տղամարդիկ։ Նրանցից մեկն ասում է՝ 5 թոռ ունի, բոլորն էլ մանկապարտեզի տարիքի են։ Ոնց անեն, եթե չունեն մանկապարտեզ։ Գյուղացին ասաց, հետո Փաշինյանն ասաց, հետո նորից գյուղացին, հետո խառնվեց համայնքի վարչական ղեկավարն ու նորից գյուղացին։ Փաշինյանի ուղիղ եթերում այս պատկերն էր։ Ինչքան պետք է լինի բա։ Մանկապարտեզը որտեղ է սարքենք, ինչ որ 1-ից 3 կիլոմետր հեռու է ալնել։ Մենք չենք կարող մանկապարտեզն են սարքենք, որ բոլորի հայաթումը լինի։ Ասենք, այստեղ սարքեմ բոլորիս հայաթ։ Ինչ որ մեկ Մարալիկում Փաշինյանը մտավ բնակիչների տներ ու վարագույրներից փակցրեց կրծքանշանը, որ նստ իրեն։ Այս վարագույրից եթե թույլ տաք կախենք, սենց մի հատ Հայաստանի քարտեզն է։ Թող հաջողություն բերի ձեր տանը։ Շնորհակալություն։ Ավտոբուսն ուղևորվեց Պեմզաշեն, հետո Արթիկ։ Փաշինյանին ջերմ բարևներ մաղթողների մեջ մեկ քաղաքացի կար, որ այլ հարցով էր եկել։ Արցախի ու կաթողիկոսի վերաբերյալ հարց ու թեժ քննարկում սկսվեց նրանց միջև։ Մենք ունեցել ենք մեր տարածքները, սկսած Արցախով, վերջացրած Ոչ, ոչ։ Դուք որպես հայ, ես հասկանում եմ, որպես հայ եւ վարչապետ, դուք ընդունում եք, որ Արցախը հայկական տարածք է եղել։ Սահակյան ջան, Հայկական տարածքի մասին խոսք չի։ Ես Հենց այդպես։ Մի րոպե, մենք Հայկական մի րոպե, տարածք մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Կաթողիկոսին ընտրում են աշխարհի հայերը։ Ինչպես կարող է վարչապետը չընդունել։ Փաշինյանն արձագանքեց։ Մի րոպե, ու մի րոպե, ու կաթողիկոս չկա։ Կտրիճ Ներսիսյանը կաթողիկոս։ Քեզ համար կաթողիկոս կա, ինձ Հայ համար ազգի կա։ համար կարող է ձեզ համար չլինի։ Մեզ Դուք համար հայ կա։ ազգը չեք Ես ներկայացնում։ հայ ազգն Լսեք, ներկայացնում։ լսեք, Եվ բոլորն են լսեք, ներկայացնում հայ լսեք։ ազգը։ Գյումրիում քարոզարշավը հանդիպումներով չսահմանափակվեց։ Փաշինյանը միացավ Գյումրիի բենդերից մեկին։ Այս անգամ ոչ թե ուրբաթ, շաբաթ, կիրակին նվագեցին ու սրտիկներ արեցին, այլ Արագածոտնի և Շիրակի մարզերում քարոզարշավն ամփոփեցին նախ հավաքի ընթացքում։ Առաջիկա ընտրությունների արդյունքում լինելու է հեղափոխություն 3։ Ամփոփումը շարունակվեց ավտոբուսում։ Վիդեո դեռ կհրապարակենք, շատ թաքուն վիդեո է, որ 1 ժամ 10 րոպե տևած ամփոփումից հետո ուղիղ եթերն ավարտվեց ու սկսվեց սա։ Ու սա էլ ավարտվեց։ Անի Աբաղյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։